Հոգնել եք դեմքի տհաճ մազերի դեմ պայքարելուց, դե ինչ, մի կողմ դրեք պինցետն ու հայելին, քանի որ հիմա այդ գործն ավելի հեշտ է դարձել այս հրաշք մազահեռացման սարքի շնորհիվ։ Այն հրաշալի գործիք է, որը ոչ միայն ավտոմատ կերպով գտնում, բռնում ու հեռացնում է անցանկալի մազերը, այլև թույլ չի տալիս, որ դրանք աճեն շաբաթներ շարունակ։ Գաղտնիքը նորագույն տեխնոլոգիան է։ Այն ամենանկյունից մագնիսի նման դեպի իրեն է ձգում մազերը, այնպես որ անհնար է բաց թողնել անգամ մեկ մազ։ Այն 30 անգամ ավելի արագ է, քան սովորական մազահեռացնող սարքերը։ Եվ ի տարբերություն ածելիների և մազահեռացնող սարքերի, որոնք կոշտացնում են մազերը, այս սարքը ոչ ցանկալի մազերը մազարմատից է հանում, այնպես որ շաբաթներ շարունակ այդ տհաճ մազերի մասին անհանգստանալու կարիք չեք ունենա։ Անցանկալի մազերը հանելու և շաբաթներ շարունակ դրանցից ազատված լինելու լավագույն միջոցն է։ Եթե դուք մազ եք շոշափում, ապա այս սարքն այն հեռացնում է։ Հարմար է, անվտանգ և նուրբ։ Օգտագործեք կզակի, շուրթերի վերամասի, թևատակի, ոտքերի, մատների և այլ մասերի անցանկալի մազերը հեռացնելու համար։ Այլևս ոչ մի ածելիի կտրվածք, ցավոտ մեղրամոմ և թանկարժեք էպիլացիա, իսկ պինցետով պոկելը հավերժություն է թվում։ Դուք այլևս ստիպված չեք լինի անհանգստանալ անցանկալի մազերի համար։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք ձեր այս մազահեռացման սարքը աներևակայելի ցածր գնով, բայց սպասեք, դուք կստանաք խնամքի համար նախատեսված 14 կտորից բաղկացած այս հավաքածուն, ինչպես նաև դուք կստանաք կտորից պատրաստված այս հիասքանչ պատյանը, նույնպես